Նելեր ագրողներն էլ ու սկսենք։ Երաշտություն է ասել։ Մի քիչ էլ սպասենք այս արևը ինչ։ Այսօր ես անում եմ իմ քայլը, անում եմ իմ քայլը, սա հույսի արկայծող ճանապարհ է, սա գրվող պատմություն է մի նոր։ Ես պարտվել եմ, պարտվել եմ քանիցս, ես տեսել կամ ծիծաղը սատի, բայց իմ կամքը ամուր է քարիցել, իմ խոքին հանձնվել չգիտի։ Ես մենակ չեմ, մենակ չեմ, մենակ չեմ, տեսնում եմ երկրից տառապանքը, ստահոտ ճառողի պարկսին, համոզվում եմ կրկին, որ իմ ջանքն է պագուղին ճեղքելու բանալին, ու ելել եմ, գտել եմ ժպիտս, և ձրքերս բաց պարզել վեր, որ լույսի մարտնչող ասպետի պես երդեմ ծնծության ժամը մեր։ Եվ մենակ չեմ, մենակ չեմ, մենակ չեմ, քայլում են, քայլում են, քայլում, ու մեր մեկտեղ ող աչկերի մեջ, հույսի արեգակ է
անտեր, ազատության ճանապարհին չթող ես անտեր, չունենք ուրիշ հավատք, ուրիշ ոչ մի տեր, ազատության ճամփին մեզ չթող ես անտեր. Հայազգը հերոս անցք է հերոսների մեջ, Հայազգը փարոս անցք է փարոսների մեջ, ուսուսի տված հերոսացել ենք բոլորս, այսքան ուրախ չէի տեսե հորս ու մորս, ուսուսի տված հերոսացել ենք բոլորս, այսքան ուրախ չէի տեսե հորս ու մորս. Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ, ողջույն հեղափոխական Իջևան, դուխովուհը պարտենք, սիրելի Իջևանցիներ, ուրեմն այսպիսի մի կարգախոս ունենք, Տեր կանգնիր հաղթանակիդ, ընտրիր վարչապետիդ, սա կարևոր ու էական փուլի մասին է խոսում, հեղափոխության այս նոր փուլը և նոր օրինական Հայաստանի մեկնարկը դեկտեմբերի 9-ին ձեր ձևավորած իշխանությամբ պիտի լինի։ Քանզի 2.5 տասնամյակ շարունակ ձեր ձայնը լսելի չի եղել։ Մենք անընդհատ փորձել ենք կերտել մեր երազանքների Հայաստանը, բայց մեզ խանգարել են, խոչընդոտել են, վախեցրել ու կաշկանդել են։ Այժմ Հայաստանի քաղաքացին ոչ միայն չի վախենում, այլև քաջ գիտակցում է, որ Հայաստանում Տերը ինքն է։ Հայաստանի իրավատեր քաղաքացին այլևս լավ գիտե իր ուժի, իր ձայնի արժեքը։ Մենք այսու հետ ոչ ոքի չենք զիջելու մեր արժանապատվությունը, մեր ազատությունը, մեր անկախ ապրելու իրավունքը։ Խոսում են, ասում են, վարչական լծակ կարող են կիրառել, հին կապերը տակից կարող են օգտագործել։ Ժողովուրդ, ով կարա այսօր Հայաստանի քաղաքացուն ինչ-որ բան պարտադրել, անկախ իր կարգավիճակից։ Ասում են, համայնքապետեր կան, մարդկանց կարող են ասել ինչ անեն, ամենայն հարգանքով, բոլոր պաշտոնյաների նկատմամբ, բոլոր նախկին պաշտոնյաների նկատմամբ։ Ո՞վ է պաշտոնյան, որ Հայաստանի քաղաքացուն կարենա բան պարտադրի։ Հայաստանի քաղաքացին դեկտեմբերի 9-ին անելու է այն, ինչ ինքն է ուզում, ընտրելու է նրան, ում ինքն է ուզում։ Դուք եք որոշելու, որ քաղաքական ուժն է այսու հետ Հայաստանի քաղաքական դաշտում լինելու, որն է միշտ հեռանալու և որն է ընդհանրապես մոռացվելու անգամ մեր հիշողությունից։ Այդ հանգրվանը դեկտեմբերի 9-ն է։ Այսօր նոյեմբերյանում և Բերդում ես խոսեցի մեր կատարած աշխատանքների մասին։ Դեռևս ամռանը վարչապետը խոստացավ, որ եթե համայնքները իրենց միջոցները կարողանան կենտրոնացնել
Եվ համաֆինանսավորման խնդիրը լուծել, խոսքը 40% համաֆինանսավորման մասին էր։ Ապա սոցիալական ենթակառուցվածքների եւ տնտեսական ենթակառուցվածքների զարգացման համար եւս 60% սուբվենցիայի տեսքով կտրամադրվի կառավարության կողմից։ Խոսքը 10 միլիարդ դրամի մասին էր, որը ի դեպ վերադարձվել էր նախորդ իշխանությունների ժամանակ կատարված չարաշահումներից։ Այդ գումարի մի հատվածը համայնքները կարողացան օգտագործել, հայտեր ներկայացրեցին եւ օգտագործեցին, բայց մի մասը բաց մնաց։ Եվ այդ մասն էլ մենք տրամադրեցինք շուրջ 4.5 միլիարդ դրամ տրամադրեցինք հրատապ ծրագրերի համար։ Տավուշը այստեղ անմասն չմնաց։ Տավուշի 21 բնակավայրեր օգտվել են դրանից։ 3 նմանատիպ ծրագրեր Իջևանի տարածաշրջանում։ Այսուհետ նույնպես կառավարությունը բոլոր հնարավոր միջոցներով պիտի կարողանա գումարներ գեներացնել տարբեր տեղերից եւ դրանք օգտագործել ի նպաստ մեր համայնքների զարգացման։ Տարածքային կառավարման եւ զարգացման նախարարությունը 3 ամիս առաջ իր խնայված միջոցների հաշվին 2 միլիարդ 225 միլիոն դրամ տրամադրեց ճանապարհների վերանորոգման համար։ Կատարողը՝ տրանսպորտի եւ կապի նախարարություն։ Ի դեպ այդ ճանապարհի մի հատվածն էլ M4-ն է, միջպետական ճանապարհի մասին է խոսքը, որը պիտի վերանորոգվի Դիլիջանից Իջևան ընկած հատվածին է վերաբերում։ Այսինքն ակնհայտ է, որ ոչ միայն մտածածին են, այլև սուտ են բոլոր այն պնդումները, թե վերջին ամիսներին ոչինչ էլ չի արվում։ Արվում է, համաձայն եմ, սա բավարար չէ, ընդհակառակ ավելին պիտի անենք, բայց մենք ջանք չենք խնայելու ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանի քաղաքացին, տավուշցին մեկ օր առաջ ավելի լավ ապրի։ Դեկտեմբերի 9-ին միասին կերտում ենք հավասար հնարավորությունների Հայաստանը։ Դեկտեմբերի 9-ին մենք ձեզնից մանդատ ենք ուզում, որպեսզի իրագործենք բոլոր այն բարեփոխումները, որ մեր կառավարությունը դրել է իր առաջ։ Ձեր տրված մանդատից է կախված, թե ինչ թափով, ինչ արագությամբ տեղի կունենան այդ փոփոխությունները։ Իմ քայլը Դաշինքին քվետալու համար, Նիկոլ Փաշինյանին վարչապետ ընտրելու համար անհրաժեշտ է վերցնել քվեաթերթիկ համար 4-ը եւ այն գցել քվեաթուփի մեջ։ Ավելի մանրամասն իր խոսքում վարչապետը կխոսի։ Եվ ուրեմն, եթե ուզում ենք ընտրել Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության վարչապետ, ուրեմն քվեաթերթիկ համար 4։ Այժմ խոսքը հանձնում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ։ Սիրելի իջևանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորիդ։ Ուրախ եմ։ Ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Եվ այսօր ես ուզում եմ խոսել մի թեմայի մասին, որը դերևս շատ է քննարկվել վերջին ամիսներին։ Դուք գիտեք, ես հայտարարել եմ, որ այսօրվա դրությամբ տարբեր քրեական գործերով մոտավորապես 64 միլիարդ
դրամի վերաբերյալ չարաշահումներ, յուրացումներ եւ այլն քրեական գործեր են հարուցված։ Բայց նաեւ այդ ընթացքում հնչում են շեշտադրումներ, թե ինչու այսպես կոչված թալանված գումարների վերադարձը այն արագությամբ տեղի չի ունենում, ինչպիսի արագությամբ մենք բոլորս կուզեինք։ Սա շատ կարևոր հարց է։ Եվ իրականում սա կապված է մի խնդրի հետ, որ մեզ համար շատ կարևոր է, որ այս ընթացքում լիարժեք պահպանվի եւ պաշտպանվի օրինականությունը, որովհետեւ այդ գումարները ֆիզիկապես կվերադարձվեն այսօրվա օրենքների համաձայն, երբ որ նախաքննություն ավարտվի, երբ որ դատաքննություն լինի, դատավճիռ լինի, դատավճիռը հանձնվի դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությանը ի կատարածելու ԴԱՀԿ։ Իդեպ դա Հայաստանի ամենա տարածված սխալներից մեկն է, չէ՞, որ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությանը ժողովուրդ ասում է ԴՀԿ, չէ՞։ ԴՀԿ։ Միչև հասնի ԴՀԿ, եւ ես համաձայն եմ, որ սա շատ դանդաղ գործընթաց է։ Ահա նաեւ այս գործընթացը արագացնելու համար է, մանավանդ որ գիտեք, այսօր Հայաստանի բոլոր քննիչները կարող եք հայտնել, հարցնել նաև Իջևանի քննիչներին, շատ ծանրաբեռնված են աշխատում։ Այսօր քննիչներ կան, որոնց վարույթում 30, 40, 50 քրեական գործեր կան։ Եվ իդեպ, երբ որ հաճախ ահազանգում են, որ այ հեղափոխությունից հետո հանցավորության թիվը ավելացել է, շատ դեպքերում դա ոչ թե հանցագործության թիվն է ավելացել, այլ հարուցված քրեական գործերի թիվն է ավելացել։ Բայց ես ուզում եմ ասել, որ ընդհանուր առմամբ համաձայն եմ, որ երբեմն այս սովորական պրոցեդուրաները կարող են շատ երկար տևել։ Եվ ահա այս խնդրի համար է, որ մեր նախընտրական ծրագրում հիշատակված է անցումային արդարադատությունը որպես մեր երկրի հետ կապված խնդիրների լուծման գործիք։ Ինչ է նշանակում անցումային արդարադատություն։ Անցումային արդարադատություն նշանակում է, որ շատ դեպքերում այսպիսի գործերը կարող են եւ պիտի այլ լուծում ստանալ։ Ինչ լուծում, դա առանձին քննարկման հարց է։ Ես օրինակ ուզում եմ մի օրինակի մասին խոսել։ Դուք հիշում եք, որ իր հարցազրույցներից մեկում Ռոբերտ Քոչարյանը այսպիսի հայտարարություն արեց, ասեց, այդքան որ ասում են Արմեն Ավետիսյանը, խոսքը Մաքսային Կոմիտեի նախկին նախագահի մասին է։ Արմեն Ավետիսյանը, չգիտեմ ինչ արել, Արմեն Ավետիսյանը օրինակ, որից հետո ազգային անվտանգության ծառայությունը հրապարակեց մի տեսանյութ, որում այդ տեսանյութում Երևանի Golden Palace հյուրանոցի բացման արարողությունն էր, դա եղել է երևի 2004 կամ 2006 թվականին, որը ներկայացվում էր որպես օտարերկրյա ներդրում, որի փոր Կիպրոսից է եկել, այստեղ ներդրում արվել։ Իրականում դա Հայաստանում աշխատված կոռուպցիոն փողերը տարել էին Կիպրոսով, պատտել էին, բերել էին Հայաստանում, հյուրանոց էին կառուցել։ Էական չի։ Այդ կադրերը ցույց տվեցին, եւ որտեղ Ռոբերտ Քոչարյանն ինքն էլ ասում, «Վարո, այ Հայաստան այնքան զարգացել է, որ Կիպրոսից օտարերկրյա ներդրում է գալիս»։ Բայց հարցը դա չի, ես հիմա պարզ այդ հայտարարության արժեքը բոլորդ գիտեք։ Եվ ինձ տեղեկացնում են, որ Արմեն Ավետիսյանի ընտանիքը օրեր առաջ, կարող եմ ամսաթիվը նույնիսկ կոնկրետ ասել, դիմել է պետական գույքի կառավարման վարչությանը եւ ասել է, որ ինքը Ծաղկաձորի Golden Palace հյուրանոցը նվիրում է պետությանը։ Այսինքն սա մոտավորապես նրանք կա քրեական գործ հարուցված։ Բայց ըստ ամենայնի նրանք նաև հանրային որոշակի վերաբերմունք ակնկալելով կամ անցումային արդարադատության գործիքից օգտվելու հնարավորություն ունենալու համար թերևս նրանք այսպիսի քայլի են դիմել։ Եվ եթե այս պրոցեդուրան միջև վերջ գնա, ինչ պետք է մենք անենք։ Մենք պետք է այդ հյուրանոցը հանենք աճուրդի հրապարակային։ Գնահատում եմ, որ դա կարող է ընդհանուր միջև 10-15, ասում են նույնիսկ միջև 20 միլիոն դոլար կարող է արժենալ։
Եվ այդ գումարները պետք է մուտքագրենք պետական բյուջե։ Հաջորդը, Սերժ Սարգսյանի եղբոր մի բանկում ունեցած հաշիվների վրա 30 միլիոն դոլար ունենալու վերաբերյալ արդեն բազմիցս խոսվել է։ Եվ կրկին ազգային անվտանգության ծառայությունը իմ նախորդ ելույթից հետո Սերժ Սարգսյանի եղբայրը հայտարարություն էր արել, որ ինքը պատրաստ է այդ նպատակները, այդ գումարների մի մասը առնվազն եւ այլն ինչ որ նպատակների համար տրամադրել։ Եվ ինձ ասում են, որ նա վերջերս պատրաստակամություն է հայտնել այդ ողջ 30 միլիոն դոլարը վերադարձնել պետական բյուջե։ Այսինքն, որպեսզի չսպասենք մենք բոլոր այդ պրոցեդուրաներին։ Եվ ընդհանուր առմամբ իհարկե մենք այս բոլոր գումարները պետք է վերադարձնենք, եւ ես ուզում եմ եւս մեկ անգամ ասել, որ ինք կարծիքով այս գումարների վերադարձված այս գումարները պետք է առաջին հերթին ծախսվեն մեր զինված ուժերի վրա։ Բայց ընդհանուր առմամբ մենք պետք է որպես հանրություն մի շատ հստակ մեխանիզմ եւ վերաբերմունք ցուցաբերենք այս դեպքերի վրա։ Նաեւ գեներալ Մանվել Գրիգորյանի փաստաբաններն են հանդես եկել, որ 5 միլիարդ դրամի գույք պատրաստ է Մանվել Գրիգորյանը նվիրել պետությանը։ Իհարկե կառավարությունը դեռևս դրան որևէ կերպ չի արձագանքել, որովհետեւ շատ կարևոր է, որ այս հարցերի վերաբերյալ մենք որպես հանրություն ձևակերպենք վերաբերմունք։ Ինչպես ենք մենք վերաբերվում նման դեպքերին։ Ինչ պետք է անենք նման դեպքերում։ Մենք ինչքան պետք է նախաձեռնող լինենք այս հարցերում։ Այսինքն կառավարությունը ինքը պետք է նախաձեռնի, ես ձեզ ասեմ, այսպիսի process-ներ սկսված են։ Նույնիսկ կան դեպքեր, որ կոնկրետ դեպքով մենք քրեական գործ դեռ չունենք հարուցված, բայց մարդիկ իրենք նախաձեռնություն են ցուցաբերում եւ ասում են, ինչքան վերադարձնենք պետությանը, բայց շարունակությունը չեն ասում, թե ինչի դիմաց։ Եվ դա շատ կարևոր խնդիր է, եւ ես կարծում եմ, որ նոր խորհրդանի ամենակարևոր հարցերից մեկը լինելու է անցումային արդարադատության գործիքների ստեղծումը։ Երբ որ ես առաջին անգամ խոսեցի օգոստոսի 17-ին անցումային արդարադատության մասին, շատերին դա ինչ որ սարսափազդու բան թվաց։ Բայց իրականում նաև հաշվի առնելով, որ այո, մարդիկ մեզ քննադատում են, որ այդ գումարների վերադարձը պատշաճ մակարդակով չի արվում, մենք այդտեղ ասեմ անկեղծ, ոչ մի, հա մենք կարող ենք այդպես ուժային եղանակով ասել, բայց դա կլինի ռեկետ, դա ճիշտ մոտեցում չէ, պետք է ամեն ինչ անել, որպեսզի ճշգրիտ լինի, ձևակերպված լինի եւ օրինական լինի։ Եվ ահա անցումային արդարադատության գործիքների եւ սկզբունքների մշակումը պետք է լինի մեր առաջիկա ամենակարևոր անելիքներից մեկը։ Ես կարող եմ մի այսպիսի նախնական կարծիք հայտնել։ Իմ նախնական կարծիքը հետեւյալն է, որ երկրում տեղի են ունեցել իրադարձություններ, որոնք պայմանականորեն կարելի է բաժանել երկու մասի։ Առաջին մասը կապված է պայմանական, ասենք, արյան հետ կապված հանցագործություններ, եւ երկրորդը արյան հետ չկապված հանցագործություններ։ Իմ մտածումն այն է, որ արյան հետ կապված հանցագործությունները որևէ պարագայում չի կարելի ներել, որևէ պարագայում։ Գիտեք ինչու, որովհետեւ կա շատ պարզ սկզբունք։ Եթե մարդը մահացել է, նրան սպանել են, նրան այլևս չենք կարող վերադարձնել, չենք կարող վերադարձնել։ Եվ եթե նույնիսկ այդ մարդու հարազատներին միլիոններ էլ բաշխեն, միևնույն այդ մարդուն չեն կարող վերադարձնել։ Հաստված է անդառնալի, անվերականգնելի վնաս։ Եվ իմ կարծիքն այն է, որ արյան հետ կապված հանցագործություններում չի կարող լինել որևէ կոմպրոմիս։ Իսկ եթե գողացվել է փող, այդ փողը կարելի է վերադարձնել, եթե անհրաժեշտ է տոկոսներով կարելի է վերադարձնել։ Եթե անհրաժեշտ է կրկնակի կարելի է վերադարձնել, եւ հանրությունը կարող է դա ձևակերպել որպես իր պահանջ։ Եվ ես կարծում եմ, որ մենք պետք է մտածենք այնպիսի մեխանիզմ ունենալու մասին, որը հնարավորություն կտա հնարավորինս արագ թալանված միջոցները վերադարձնել պետական բյուջե եւ ծառայեցնել առաջին հերթին մեր զինված ուժերի ուժեղացմանը։ Ընդհանուր առմամբ ես ուզում եմ շատ անկեղծ ասել, ես մեր կառավարության համար շատ ամբիցիոզ խնդիր եմ ձևակերպել։ Ես ասել եմ,
գնահատելով մեր զինված ուժերի կարիքները, այդ թվում նաև բնակարանային կարիքները, այդ թվում նաև նախկին զինվորականների սպաների նկատմամբ ունեցած բնակարանային մեր պարտավորությունները. Ես շատ ամբիցիոզ խնդիր եմ ձևակերպել, որ առաջիկա 5 տարիներին մենք պետք է կարողանանք մեր զինված ուժերի զարգացման վրա ծախսել նվազագույնը 2.5 միլիարդ դոլար։ Եվ դա բխում է մեր երկրի ազգային անվտանգության շահերից եւ մեր անվտանգության շահերից։ Հիմա հարց, որտեղից այդ 2.5 միլիարդ դոլարը մենք պետք է գտնենք։ Այդ 2.5 միլիարդ դոլարը մի մասը առնվազն բավականին մեծ մասը, ես հիմա չեմ ուզում հա հաշվապահության մեջ մտնել, դա կարևոր էլ չի, պետք է գոյանան այդ գողացված գումարների վերադարձից։ Օրինակ, եւ ընդհանրապես, գիտեք, կոռուպցիայի դեմ պայքարը առանցքային նշանակություն ունի, եւ ես ուզում եմ ձեզ շատ հստակ ասել, երբ որ ասում ենք կոռուպցիայի դեմ պայքար, նկատի չունենք մենակ նախկինները, նկատի ունենք նաեւ այսօրը, եւ դուք ժողովուրդը պետք է շատ հստակ մեխանիզմներ ունենա ստուգելու իր պաշտոնյան կոռումպացված է, թե կոռումպացված չէ։ Եվ նախկին այն սկզբունքները, որ մենք դնում ենք նախկինների պարագայում, պետք է գործեն նաեւ այսօրվա իշխանության պարագայում։ Հիմա օրինակ, եթե պարզվի Սերժ Սարգսյանի վերաբերյալ ասացի արդեն, դա պարզ է, ընդ որում ասում եմ, այստեղ մի գայթակղություն կա։ Այո, այդ մարդիկ կարող են ասեն, վայ կլինի 50 միլիոն դոլար վերադարձնենք պետությանը եւ թողեք մենք հանգիստ ապրենք։ Դա այդտեղ քննարկելու մի պարագա կա, որ մի պայմանով մենք պետք է հասկանանք, այս 50 միլիոն դոլար իրա գողացածի որ մասն է։ Դա 1%-ն է, 5%, 10, 50 թե 100։ Եվ ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը ընդհանրապես մենք պետք է քննարկման մեջ մտնենք այն պայմաններում, երբ որ խոսքը վերաբերվում է մինիմում գողացածի 98%-ը վերադարձնելու մասին, դրանից ոչ մի տոկոս պակաս։ Ես ես նվազագույնն եմ ասում։ Եվ օրինակ շատ քննարկվեց, կան դեպքեր, երբ որ զուտ օրենսդրորեն կարող են խնդիրներ առաջանալ, բայց եթե օրինակ պարզվի, որ պաշտոնավարման արդյունքում, երբ որ 2008 թվականին, ասենք օրինակ, Ռոբերտ Քոչարյանը նախագահի պաշտոնը թողել է, պարզվի այդ պաշտոնը թողելու դրությամբ, օրինակ եմ ասում, ասենք նրա որդու բանկային հաշվում 20 միլիոն դոլար է եղել, մենք այդ պարագայում ի՞նչ ենք անելու, ասելու ենք հա դե լավ, որ օրենքը այն ժամանակ ապօրինի հարստացման օրենք չկար, ուրեմն ինքը պետք է 20 միլիոն դոլարը ինչ ուզի անի։ Պարզ է, որ ընդհանուր առմամբ խոսքը ես որպես օրինակ եմ ասում, խոսքը գայ շատ հնարավոր է ոչ թե 20 միլիոն դոլարի մասին, այլ շատ ավելի մեծ գումարների մասին է։ Եվ մենք, այո, մանդատ ենք ուզում ձեզնից նաև այս պրոցեսը իրականացնելու համար։ Հակառակ դեպքում ի՞նչ է ստացվում, հակառակ դեպքում այսօրվա պաշտոնյանն էլ կասի, կամ ի՞նչ է նշանակում ասեն, որ մենք բիզնես ենք արել։ Բայց մի պատկերացրեք, այսօրվա վարչապետը որոշի բիզնես է անում, պարզ չի, որ բիզնեսը շատ ակտիվ կծաղկի, չէ։ Ես ասում եմ, մեն երկիրը, որի ղեկավարը բիզնեսի մեջ կա, այդ նշանակում է մյուսները բիզնեսի մեջ չկան։ Մենք պետք է ընտրենք, եւ մենք կատարել ենք մեր ընտրությունը, եւ մենք շատ հստակ ասել ենք, Հայաստանի ղեկավարը բիզնեսի մեջ պետքա չլինի, բիզնեսի մեջ պետքա լինի Հայաստանի ժողովուրդը, այս է սկզբունքը։ Եվ այս սկզբունքով մենք քայլ առ քայլ պիտի առաջ գնանք, եւ մենք, այո, նաեւ դրա համար ենք մանդատ ուզում, մանդատ խնդրում ձեզնից, եւ ես հույս ունենք այդ մանդատը կստանանք, որպեսզի խորհրդարանը առաջիկա անելիքներից մեկը պետք է լինի անցումային արդարադատության գործիքների կիրառումը, եւ այդ անցումային արդարադատության առանցքային նպատակը պետք է լինի ոչ թե մարդկանց բանտերը լցնել, այլ ընդհակառակը ձեզնից, մեզնից, մեր հայրենիքից գողացվածը վերադարձնելը, եւ առաջին հերթին զինված ուժերի կարիքների, բանակի կարիքների համար ծախսելը, մնացածի համար գումարներ
մենք էլի իհարկե կգտնենք։ Հաջորդ խնդիրը, ժողովուրդ, ես գիտեք իհարկե քաղաքական գործունեությամբ զբաղվում եմ եւ լրագրողական գործունեությամբ զբաղվում եմ շատ վաղուցվանից եւ հիմա ազգում եմ, որ ինչ որ ասում եմ շատ բաների մասին դեռ շատ վաղուց եմ խոսել, սկսած կարգախոսներից, օրինակ, եւ այդ մեկ մարդը դու ես, երբ որ ասում եմ, այդ կարգախոսը առաջին անգամ օգտագործել եմ 2007 թվականին, եւ ես հիմա ասում եմ, որ մենք ուզում ենք մանդատ երկրում տնտեսական հեղափոխություն իրականացնելու համար, եւ այստեղ ճանապարհին գալիս, երբ որ մտածում էի, թե ինչ պետք է խոսամ, դե լավ չի, որ ամեն անգամ տնտեսական հեղափոխության մասին նույն բաները կրկնենք, մեկ էլ հիշեցի, որ 2006 թվականին մեր այգու մասին մի հոդված եմ գրել, Ջևանի մեր այգու մասին, որտեղ ըստ էության, որը հենց տնտեսական հեղափոխության մասին է, եւ ես մտածեցի, ուղղակի չգիտեմ ինչքան երկար կտևի, բայց ես մտածեցի տնտեսական հեղափոխության մասին տարբեր բաներ ասելու փոխարեն ավելի լավ է ուղղակի այդ հոդվածը ձեզ կարդամ, եթե թույլ կտաք, երկար չի, շատ երկար չի տևի։ Հոդվածը գրել եմ 2006 թվականի օգոստոսին ամառային արձակուրդներից հետո, երբ որ մեր տանն եմ անցկացրել ամառային արձակուրդը։ Ամառային մի օր Իջևանի մեր տան բակում նստած միտք էի անում պետության արդյունավետ կառավարման մասին։ Տեսնում եք, հլա 2006 թվականից նստած պետության արդյունավետ կառավարման մասին միտք անելիս եմ եղել։ Փորձում էի հասկանալ, թե ինչու այնուամենայնիվ հնարավոր չի լինում մեր երկրում պետական արդյունավետ կառավարում իրականացնել։ Եվ այն ժամանակ, երբ ուր որ է պետք է եզրակացնեի, որ դրա մեղավորը, ասենք օրինակ, Ռոբերտ Քոչարյանն է, աչքս ընկավ մեր ծիրանի ծառին, մեր հայաթի ծիրանի ծառին։ Ամառվա այդ օրը, երբ Հայաստանում, երբ Հանրապետությունում ծիրանի բերքահավաքի ամենաթեժ շրջանն էր, մեր ծառի վրա ոչ մի ծիրան չկար։ Այս հոդվածը օգոստոսին տպվել է, հարցակուրդը շուտ է եղել, էլի ծիրանի սեզոնին հակասություն չկա։ Եվ ծիրանի սեզոնին մեր ծիրանի ծառին ոչ մի ծիրան չկար։ Եվ սա բնական է, որովհետև ծիրանը Իջևանում բերք չի տալիս, բոլորը գիտեք, ճիշտ է։ Անգամ խոսակցություն կա, որ Իջևանում ծիրանը 17 տարին մեկ է բերք տալիս, այդ խոսակցությունն էլ գիտեք։ Այս խոսակցությունը սակայն եւ ուրիշների կամ ավելի ճիշտ մեր պապերի դառը փորձը մեզ չի խանգարել, որ մենք մեր այգու լավագույն տեղում երկու հատ ծիրանի ծառ տնգենք։ Ու ամեն գարուն մեր ծիրանի ծառը ծաղկել է, ծաղկի 70%-ը ցրտահարվել է։ Դա ճիշտ ասեք, ով ծիրանի ծառ ունի իր այգում։ Ոչ բոլորն են անկեղծ ուզում խոստովանել։ Ու ամեն գարուն մեր ծիրանի ծառը ծաղկել է, ծաղկի 70%-ը ցրտահարվել է, 20%-ը կարկուտն ու անձրևն են տարել, 10%-ն էլ որդերն են կերել։ Եվ այդպես ամեն անգամ մենք չենք ընդունել մեր սխալը եւ մեզ հույս ենք տվել, որ հաջորդ տարի կարկուտ չի լինի, ցուրտ չի լինի, անձրև քիչ կգա։ Բայց ամեն տարի նույնը կրկնվել է, որովհետեւ եղանակը այնուամենայնիվ շատ մեծ տատանումներ չի տալիս, ու այսպես թե այնպես ամեն տարի հիմնականում նույնն է կրկնվում։ Եվ ահա մեր ծիրանի ծառը ստիպեց ավելի լրջորեն մտածել արդյունավետ պետական կառավարման մասին եւ դա անել սեփական օրինակով։ Հարցը հետևյալն է. Մեր ընտանիքին բաժին է հասել այս փոքրիկ 3-400 քառակուսի մետրանոց հողակտորը։ Դա մի տարածք է, որտեղ մենք եւ նախագահ ենք եւ վարչապետ, կառավարիչ կարճ ասած։ Ինչպես ձեր այգիներում դուք նախագահ եք, վարչապետ եք, թագավոր եւ կայսր։ Եվ խնդիրը հետևյալն է. Ինչքանով ենք մենք արդյունավետ իրականացնում մեզ բաժին հասած տարածքի կառավարումը, եւ ինչքանով ենք այն կարողանում ծառայեցնել ինքներս մեզ մեր բարեկեցությանը, որտեւ այդ այգին հո ուրիշի համար չենք, չէ՞ անում, ի վերջո մեր համար ենք անում։ Հարցը կարևոր է ոչ միայն բարեկեցության, այլև արդյունավետ կառավարման մեր մեջ որպես մտածելակերպ, գենետիկ կոդ սերմանելու իմաստով,
որովհետև ես եթե այսօր դու կառավարիչ ես 400 մետր հողակտորի եւ արդյունավետ չես կառավարում այն, ինչպես կարող ես երկիրը արդյունավետ կառավարել, եթե հանկարծ հայտնվես երկրի կառավարչի կարգավիճակում։ Այդ ես եմ վաղ պաստորս ինքս իմ ասեին, իմ բոստանը քարեմ գցել էլի։ Ու չէ որ ՀՀ ամեն քաղաքացի կառավարման փորձ ձեռք է բերում առաջին հերթին իր տնտեսության այգու տնամերձի կառավարմամբ, ու սա այն քաղաքացին է, որ նախագահ, վարչապետ, նախարար լինելու իրավունք ունի։ Կարճ ասած, այն ժամանակ, երբ ես Հայաստանի անարդյունավետ կառավարման համար հզոր մեղադրանքներ էի պատրաստվում տեղալ, ասենք պայմանականորեն Ռոբերտ Քոչարյանի եւ նրա թիմի վրա, մեր ծիրանի ծառը ինձ համոզեց հանգիստ թողնել Քոչարյանին եւ նրա ավազակախմբին։ Եվ եկեք, հիմա չէ, այն վաղտ։ Եվ եկեք նայենք, թե ինչպես ենք մենք կառավարում մեր տրամերձը։ Գանգ վերևից, այգու վերևի մասից։ Բալի այգի, որն ըստ էության երբեք բալի ծառ, որն ըստ էության երբեք բերք չի տալիս, հիվանդ է, ինչ է, չգիտեմ։ Կերասի ծառ, որը մեծ հաշվով երբեք բերք չի տալիս նույն պատճառով, ինչ որ ծիրանի։ Կարալյոկ, երկու ծառ, այստեղ ամեն ինչ կարքին, այսինքն նորմալ է, կարալյոկի ծառերը նորմալ են։ Հետո կողքի շարված են սև ու դեղին սալորի ծառեր։ Սրանք այն ծառերն են, որոնք Իջևանի պայմաններում հոյակապ բերք են տալիս, բայց մենք այդ ծառերը այնպես ենք լցրել իրար գլխի, որ նրանց ըստ էության զրկել ենք բերք տալու հնարավորությունից։ Հիմա գանք մեր տնամերձի բոստանային մասին։ Այստեղ ցանված են լոլիկ, վարունգ, լոբի, պողպեղ, ինչպես շատ դեպքերում։ Ամեն տարի համտեսում ենք մեր բոստանի բերքն ու իրար համոզում, որ շատ համով է։ Բայց այսքան տարի չենք էլ նկատել, որ Լոլիկը Իջևանյան մեր բակում հասունանում է այն ժամանակ, երբ շուկայում այն լինում է 60-ից 100 դրամ։ Այս տարի իհարկե մի քիչ թանկ էր Լոլիկը, բայց դա էությունը չի փոխում։ Ու փաստորեն գուցե շատ ավելի ձեռնտու է այն գնելը։ Նույնը ըստ էության կարելի է ասել նաև մյուս մշակաբույսերի մասին։ Կարճ ասած ակնհայտ է, որ մեր տնամերձը խայտառակ անարդյունավետ է կառավարվում։ Ցանկապատի վրայով նայում եմ մեր հարևանների տրամերձերին, հարևանները ստեղ են։ Նույն վիճակն է։ Ու այսպես երկրում անարդյունավետ են կառավարում 100 հազարավոր տնամերձեր եւ այս պայմաններում անհասկանալի է, թե ինչու պետք է երկիրը արդյունավետ կառավարվի, ինչի հաշվին։ Եթե ամեն մեկս մեր տնամերձը անարդյունավետ են կառավարում, երկիրը ո՞նց պետք է արդյունավետ կառավարվի։ Ու մի հատ ենթավերնագիր, ելք կա։ Պաստորին 2006 թվին այդ ելք կանել է եղել։ Բնականաբար մեր տնամերձի արդյունավետ կառավարման հարցը ես բարձրացրի մեր ընտանիքում, ներկայացրի բոլոր փաստարկները ծիրանի, կերասի, լոլիկի եւ մյուս բաների մասին։ Ոչ մի հակափաստարկ չհնչեց։ Սկսեցինք մտածել ելքի ուղիների մասին։ Եղբայրս, որ գյուղատնտես է, ինքն էլ այստեղ ոնց որ իրան էլ տեսա։ Արես թերևս ամենաօպտիմալ առաջարկը, անհրաժեշտ է տնամերձի ողջ տարածքով տնկել սև սալորի ծառեր եւ լրջորեն զբաղվել դրանց մշակման։ Իջևանի ամենահայտնի միրգն է, չէ՞, սև սալորը։ Հիմնավորումը հետևյալն է. սև սալորը Իջևանի պայմաններում հոյակապ բերք է տալիս, բուժման կարիք չունի եւ դրա ճիրը շուկայում մեծ պահանջարկ ունի ու թանգարժի։ Սա իսկապես հոյակապ գաղափար է, նշանակում է հենց աշնանը այգին պետք է մաքրել ամեն տեսակ այլ ծառերից, այսինքն կտրել, հանել բոլոր անարդյունավետ ծառերը, գտնել լավ տնկիներ եւ ոչ տարածքը տրամադրել 6-8 սև սալորի ծառերի։ Բայց մի փոքր պրոբլեմ կա, այս ամենը պահանջում է կամք, աշխատանք, համառություն։ Այսինքն պետք է որոշում կայացնել, պետք է ասել անում ենք եւ անել, այսինքն աչքի հետեւություն անել։ Համ էլ անհրաժեշտ է սալորաչիր անելու ձևը սովորել, չիր ոնց սարքես, չէ՞։ Հետո էլ անհրաժեշտ է այդ սալորաչիրը իրացնելու ուղիներ փնտրել, պետք է նաև կարողանաս վաճառել, չէ՞։ Ու գալիս է մեզ բոլորիս հայտնի մի շատ կարևոր նախադասություն. լավ վերջ տվեք, ով այդքան զահլա ունի, ով զահլա ունի, այ աղբեր, լավ է, եթե թո մնա։ Համ էլ մեզնից այգեգործ ու առևտրական դուրս չի գա, չէ՞, կատենց, լավ, մենք ինչ այգեգործ, մենք առևտուրանող չենք եւ այլն։ Ահա այսպես հաջորդ մարտին մեր ծիրանը կրկին, կծաղկի եւ ծաղիկը ցուրտը կտանի, մեր կերասը կչոչ
կչեչոտի ու այդպես էլ կերաս չի դառնա։ Մեր լոլիկը կհասնի օգոստոսի վերջին, ու ես մի շաբաթ կիրակի Երևանից ժամանած լրագրողս կհամտեսեմ այն, եւ թամ լոլիկի հոտը ինձ կտանի դեպի իմ մանկության խորքերը, կհիշեցնի իմ կյանքի մոռացված դրվագներ, որոնք անսահմանորեն կհուզեն իմ հոգին։ Ահա այսպիսի, այստեղ մի հատ նախադասություն եմ գրել այն ժամանակ, որի համար ինձ քննադատում են, ահա այսպիսի տխմար արժեքների գերինենք ես ու մեր ժողովուրդը։ Այս տխմար բառի համար այս վերջերս ինձ քննադատում են, ասում են, ես ուզում եմ պարզաբանել, ես նկատի ունեմ, որ մանկությունը եւ կյանքը դիշելու համար պարտադիր չի պամիդորից հոտ քաշես։ Ի վերջո կարող ես բնությանը մեր սարերին նայես, այն սարին, որ նայեմ, մանկությունից 1000 դրվակ կհիշեմ, պարտադիր է պամիդորից հոտ քաշեմ, որ այդ։ Էս ինչի համար կարտացի, ժողովուրդ ջան, որովհետեւ մենք երևի լսած կլնենք, ասում ենք տնտեսական հեղափոխություն, սա տնտեսական հեղափոխություն է սա։ Երբ որ ամեն մեկս, երբ որ մեր այգին մոտավորապես, այդ մոտավորապես այդ մի վիճակն է, չէ՞, ոչի բան չի փոխվի։ Երկրում իշխանություն փոխվեց, բայց մեր այգիները տենց էլ չի փոխվում։ Այ երբ որ մեր այգիներն է կփոխվին, այնց երբ որ երկրում իշխանություն փոխվեց։ Երբ որ մենք կմտածենք, որ այս 100 քառակուսի մետրը կառավարելը ոչ միայն մեր անձնական խնդիրն է, այլև մեր երկրի տնտեսության եւ տնտեսական հեղափոխության խնդիրն է, իսկական մեր կյանքում բարեկեցություն կփոխվի, որ երբ որ մենք մտածենք, թե մեր աշխատանքը, աշխատանքի դիմաց ինչ ենք ստանում, ինչքանով ենք ճիշտ կազմակերպում մեր աշխատանքը, ինչքանով ենք ճիշտ օգտագործում մեր ջուրը, մեր էներգիան, մեր հողը, մեր երկրում շատ մեծ բան կփոխվի։ Եվ մենք ուզում ենք, որ այ այս նոր ժամանակաշրջանում ամեն քառակուսի մետրի վրա մեր երկրի իրականացնենք տնտեսական հեղափոխություն, որի տնտեսական հեղափոխության նպատակը մեր երկիրը առավել արդյունավետ կառավարելը դառնա։ Եվ ես ուզում եմ ասել հետևյալը, եւ կառավարության առաքելությունը տեսնում ենք դրա մեջ, որպեսզի ձեզ քաջալերի, որպեսզի ձեզնի յուրաքանչյուր իր միջավայրում իրականացնի տնտեսական հեղափոխությունը։ Այո, մենք հարկային միջավայրը կբարելավենք, հնարավորինս լավ հարկային միջավայր։ Չեմ ուզում կրկնեմ, համոզված եք, լսել եք, միկրոբիզնեսը ազատելու ենք հարկերից։ Մենք ամեն ինչ կանենք եւ աշխատում ենք, որպեսզի վարկերի տոկոսադրույքները իջնի։ Բայց խնդիրների լուծման ձևը աշխատանքն է։ Մենք պետք է ոչ թե դենց շատ հայտնի ասացված կա, մենք պետք է ոչ թե մարդկանց ձուկ բաժանենք, ձուկ տանք, այլ մենք մարդկանց պետք է օգնենք, որ իրենք սովորեն ձուկ բռնել, որովհետև լավ մի ձուկ տվինք, երկու ձուկ տվինք, երեք ձուկ տվինք։ Սա եթե նույնիսկ շարունակեցինք այդ ձուկ տալը, մենք այդ մարդուն զրկում ենք ազատությունից, որովհետև իրենք կախվածության մեջ են դնում մեզնից, կառավարությունից, չգիտեմ, օլիգարխից, ստիպում ենք, որ մարդը նայի մեր ձեռքին։ Այդ է եղել նախորդ ամբողջ կառավարման համակարգի իմաստը։ Բոլորը ամեն ինչ արել են, որ ժողովուրդը իրան ձեռքին նայի, որ վայ, մի հատ բրինց կտաս, մի լիտր նավթ կտաս։ Մեր խնդիրն էնա, որ դուք ամուր կանգնեք ձեր ոտքերի վրա, ուղեք ձեր մեջքը, աշխատեք, հարստանաք եւ հարստացնեք ձեր երկիրը։ Մենք աղքատ ժողովուրդ չենք, մենք հարուստ ժողովուրդ ենք, մենք նախ մտքով ենք հարուստ, եւ ուրեմն նաեւ մենք պետք է դառնանք նաեւ հարուստ իրականում։ Մեր երկիրը պետք է լինի հարուստ, որովհետեւ մենք ունենք ամենամեծ հարստությունը, մեր ամենամեծ հարստությունը այստեղ կանգնած է, մեր ամենամեծ հարստությունը մարդիկ են։ Երբ որ Հայաստանում ֆրանկոֆոնիայի գագաթաժողովը տեղի ունեցավ եւ ամբողջ աշխարհում դա շատ մեծ արձագանք գտավ, հետո ես տարբեր երկրների ղեկավարներին, պատվիրակություններին հարցնում էի, ասում էի, ամենաշատը ինչից եք տպավորություն ստացել, եւ նրանց պատասխանը գիտեք որն է, եւ ասում են, ամենաշատը մենք տպավորված ենք մարդկանցից, որովհետեւ այստեղ մարդիկ մի ուրիշ կերպ են, ուրիշ կերպ են նայում, ուրիշ կերպ են վերաբերվում, ուրիշ կերպ են ժպտում եւ ուրիշ հայացք ունեն։ Մենք հարուստ ենք, մենք հարուստ ենք իրարով, մեր ամենամեծ հարստությունը մեր մարդիկ են, մեր երեխեքն են, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ հարստությունը կրկնապատկվի, երապատկվի, քառապատկվի, եւ առաջիկա 20 տարվա ընթացքում Հայաստանի բնակչության թիվը պետք է կրկնապատկվի։ Սրա համար ենք մենք ձեզնից մանդատ ուզում։ Հիմա ամսի դեկտեմբերի 9-ի մասին, ժողովուրդ ջան։ Դեկտեմբերի 9-ին դուք կատարելու եք երկու ընտրություն։
Առաջին ընտրությունը Հայաստանի Հանրապետության վարչապետի ընտրությունն է եւ ինձ համար մեծ պատիվ կլինի, եթե դուք ինձ ընտրեք Հայաստանի Հանրապետության վարչապետ, եւ ես ինչպես ծառայել, այնպես էլ կծառայեմ մեր երկրին ու ժողովրդին։ Եվ ինձ վարչապետ ընտրելու համար անհրաժեշտ է վերցնել թիվ 4 քվեաթերթիկը, երբ որ մտնեք ընտրական տեղամաս, ձեզ տալու են 11 քվեաթերթիկ, որոնցից ամեն մեկի վրա մի թիվ է գրած։ Մեր քվեաթերթիկը համար 4 քվեաթերթիկն է, երբ դուք վերցրեցիք քվեաթերթիկը 4-րդ, դրեցիք ծրարի մեջ, տարակ քվեաթուփի մոտ իրա վրա դրոշմանիշը փակցրին եւ դուք դա նետեցիք քվեաթուփը, դուք դրանով ինձ ընտրում եք Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Բայց կա նաև ընտրության մյուս կողմը, պատգամավորի ընտրություն։ Եվ եթե վարչապետ ընտրելու համար ձեզ ընդհանրապես գրիչով ոչ մի գործողություն պետք չի իրականացնել, շարունակության պարագայում պատգամավոր ընտրելու համար դուք պետք է գրիչ օգտագործեք եւ քվեարկեք, եւ եթե ձեզ կոչ եմ անում քվեարկել մեր թեկնածուներից որևէ մեկի օգտին, ցավոք դուք միայն մեկի օգտին կարող եք քվեարկել։ Եվ ես ուզում եմ հիմա ձեզ ներկայացնել իմ քայլը Դաշինքի թիվ 13 ընտրատարածքի պատգամավորության թեկնածուներին եւ խնդրում եմ ողջունեք նրանց։ Անտոնյան Լուսինե Ռուսլանի, Անտոնյան Հերմինե Սամվելի, Բեգլարյան Հայկանուշ Խորենի, Ղալումյան Վահե Վոլոդյայի, Ճաղարյան Էդգար Աշոտի, Չոբանյան Հայկ Հարությունի, Փաշինյան Սիփան Արտակի, Եվ ուրեմն ժողովուրդ ջան, կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Իսկ հիմա ես առաջարկում եմ այսօրվա մեր հավաքը մեր ավանդական ծափերով եզրափակենք, համաձայնեք։ Ուզում եմ հիշեցնել, որ Թմբուկի ամեն երկու հարվածին արձագանքում ենք մի ծափով եւ հու ենք անում։ Սակո Շնորհակալ եմ ժողովուրդ ջան, կներեք գնացինք, որովհետև դեռ հանդելի հանդիպումներ ունենք։ Լավ եղեք։ Եվ ամենակարևորը, դուխով ժողովուրդ, դուխով։